Ընդդիմադիր Հայ ազգային կոնգրեսի մաս կազմող Ժողովրդավարական հայրենիք կուսակցության նախագահ Պետրոս Մակեյանը, ով 2008 թվականի հետ ընտրական իրադարձությունների հետևանքով 1 տարուց ավելի ազատ ազրկված էր, մեզ հետ զրույցում մտահոգություն հայտնեց կոնգրես Բարգավաճ Հայաստան համագործակցության նպատակահարմարության մասին կոնգրեսից հնչող հայտարարությունների առնչությամբ, կասկածելով, որ հանուն պետական շահի իր բնորոշմամբ օլիգարխները դուրս կգան իրենք իրենց շահերի դեմ, Պետրոս Մակեյանը այս իրավիճակում մատնանշեց ընդդիմադիր կոնգրեսի համար մի քանի վտանգ. Մենք կարողանում ենք այսօր կարդալ կերտում ենք նոր Արթուր Բաղդասարյանի դեմս Գագիկ Ծառուգյանի. Մի կողմից թվում է, թե իշխանության կողմից նա զոհ է դառնում, չէ, անընդհատ հալածյալի կերպարով, մյուս կողմից կոնգրեսի կողմից մեզ հարում են, դնում են որպես լուրջ քաղաքական ուժ, այդ դեպքում կունենանք նույն սինդրոմը, կեղծ ընդդիմության սինդրոմը, որի պտուղները մենք տեսել ենք 2008 թվականին. Այսինքն Գագիկ Ծառուգյանը այդպիսով ձայներ կխլի ընդդիմությունից ձեր կողմ։ Մեր կարծիքով չի բացառվում, տարբերակներից մեկը լինի այդ տարբերակը, որ այդ դեպքում եւ շահեկան կլինի Գագիկ Ծառուգյանի համար եւ իշխանության համար, համենայն դեպս ոչ պետության եւ ոչ էլ ընդդիմության։ Զուգահեռաբար հասարակության մի շերտ արդեն մեզանից ընդդիմությունից երես կթեքի, այսինքն խնդիրներ կան, պետք է ծանր ու թեթև անել, որ դեպքում մեր պետությունը, մեր հասարակությունը կշահի։ Կարծում եմ, մենք մեծ հաշվով տուժելու ենք։ Եվ եթե հիմնական ընդդիմությունը այսօր կոչ է անում համագործակցել այդ չարիքի հենասյուների հետ, ուրեմն բնականաբար կունենա պրոբլեմներ։ Այսինքն այդ պրոբլեմը անդրազանգվածի կորուստով արտահայտվի։ Եվ այնտեղ կոնսենսուսի բացակայության մասին խոսվեց, այսինքն դուք նաև դեմ արտահայտվող ուժերի թվում եք, հա՞։ Այո, դա հստակ է, ես կարծում եմ առաջկա քաղաքորդին կմասնակցեմ եւ կուսակցության դիրքորոշումը մենք նորից եւս մեկ անգամ կոնկրետ կներկայացնենք հայազգային կոնգրեսի քաղաքական խորհրդին։ Կոնգրեսի շարքում կան 18 ուժեր, շատ են դեմ արտահայտվողները։ Կոնկրետ թվականակ դժվար է, դժվարանում եմ ասել, բայց այն, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հրապարակային ներկայացրած կոնսենսուսի բացակայությունը, դա արդեն ծանրակշիռ փաստեր։ Հակառակ դեպքում, եթե 1-2 քաղաքական միավոր լիներ, այդ 1-2-ը իրենք կարող է, այսպես ասած, լրակյաց ընդունեն։ Բարգավաճ Հայաստան կուսակցությանը ինչ է սպասվում մոտ ապագայում, եւ նա ունի ընդամենը ընտրության 3 հնարավորություն, որից մեկը պահպանելով ինքնույնությունը, բնականաբար փորձել անկախ բոլոր ճնշումներին, որին նա բնականաբար պիտի ենթարկվի այդ որոշումը կայացնելուց հետո, մնալ անկախ եւ փորձել ինքնուրույն քայլերով առաջ շարժվել։ Եվ եթե նա ընտրում է այդ ճանապարհը, բնականաբար նա դուրս է գալիս ռեժիմի դեմ, դա ակնհայտ է։ Իսկ եթե նա պայքարելու է այդ ռեժիմի դեմ, չկան հավերժ թշնամիներ եւ հավերժ բարեկամներ, եւ այս դեպքում մենք չենք դիտարկում նրան որպես բարեկամ, այլ եթե կընտրի նա այդ հնարավորությունը, կամ մենք կցանկանանք համագործակցել, որը չի քննարկվել եւ այսօր թեմա չի քննարկման, բնականաբար նա ակամայից դառնում է մեր համախոհը, ռեժիմի դեմ պայքարում, ընդամենը այդքանը։